ո՞րն է քաղաքական նպատակահարմարությունը այս փուլում, արդյոք արևելք, արևմուտք գծի վրա բերել Հայաստանի Հանրապետությունը հյուսիս-հարավից կտրելով։ Տեսեք, կարող ենք երկար հիմա խոսել աշխարհաքաղաքական փոփոխությունների, Հայաստանի դերի եւ Հայաստանից ակնկալվող զիջումների նպատակահարմարության մասին, բայց չեմ ուզում այսօր շատ կենտրոնանամ հենց այդ խնդրի վրա, թեպետ ձեր մատնանշած խնդիրը կա, այո։ Հայաստանը այսօրվա ղեկավարության դեմքով ներկայանում է աշխարհին, հատկապես արևմտյան երկրներին, որպես ամեն ինչի պատրաստ երկիր։ Երկիր, ով պատրաստ է սեփական շահերը ուրանալ, սեփական արժեքները մոռանալ։ Ես մի բան ձեզ ասեմ, էլի, տեսեք, շատ բաց խոսում ենք։ Հակառուսականություն կարող է լինել տարբեր երկրներում։ Տարբեր երկրներում այդ հակառուսականությունը կա։ Բոլոր երկրներում, բացի Հայաստանից, հակառուսականությունը ազգային է, այսինքն ուղեկցվում է ազգայինի արժևորմամբ, ազգայինի մասին միֆեր, լեգենդներ, քարոզչություն անելով։ Միակ երկիրը, որի գլխին ջարդվում է ապազգային հակառուսականությունը, դա Հայաստանն է։ Այդ հարցը չի ծագում մեզ մոտ։ Ինչու՞։ Չէ՞ որ կարելի է լինել լիբերալ եւ արևմտամետ եւ լինել ազգային, ինչպես բազմաթիվ Հայաստանում գործիչներ այդպիսիք եղել են, կան եւ վստահ եմ կլինեն։ Օրինակ Րաֆֆի Հովհաննիսյանը եւ լիբերալ է, եւ ազգային է, եւ արևմտամետ է, եւ ազգային, եւ այդպիսի բազում անուններ գիտենք։ Ինչու այսօրվա իշխանությունը ասում մենք արևմտամետ ենք կամ իրականացնում է այդպիսի գործողություններ, որը միաժամանակ ապազգային է։ Ակնհայտ է, որ հիմնական թիրախը ապազգայնությունն է, ոչ թե գեոպոլիտիկ վեկտորը։ Հայաստանի իշխանությունների համար ամենակարևոր բանը ջնջել հայի օպերատիվ, այսպես ասած, հիշողությունը, եւ երեկվա նախարարի ասուլիսը արդեն հիշատակեցի, դա մի խայտառակությունների շարան էր, բայց մարդը խոստովանեց մի կարևոր բան, եկեք մերսի ասենք իրան, հա, ասեց հետեւյալը, երբ որ փորձում էր հիմնավորել, թե ինչու են կալանքները այդքան շատ, ասեց շատ քիչ մարդ է հետո արդարացվում դատարաններով։ Առաջինը, դնում ենք մի կողմ, որ դատական իշխանությունը կախյալ է եւ իրանց կայացրած վճիռները քաղաքականացված է։ Այսինքն տիկին նախարարը երեկ խոստովանել է, որ կալանքը ոչ թե խափանման միջոց է, այլ պատժի։ Եթե նա կալանքի փաստը կապում է հետո վերջում մեղադրական դատավճռի հետ, նա ընդունում է եւ իր ենթագիտակցությունը Ֆրեյդով, այսպես ասած, ի հայտ է գալի, որ այդ կալանքները պատիժ են, ոչ թե խափանման միջոց։ Այն ինչի մասին մենք խոսում ենք, այն ինչի մասին խոսում են խիղճը չկորցրած իրավապաշտպանները։ Պարոն Աշոտյան, տեսեք, երեկ նաև կրոնական, Եվրոպայի կրոնական կազմակերպության կրոնական ֆորումն է արձագանքել Հայաստանի իշխանությունների կողմից հայ առաքելական եկեղեցու թիրախավորման հանգամանքին, նշել դրա անընդունելիությունը։ Այս ուղերձները, անգամ եթե դրանք բավականին օբյեկտիվ են, կարող են ինչ-որ բան փոխել Հայաստանի Ես վստահ եմ, որ առաջի փոխողը, հայ իրականության մեջ փոփոխությունների կրողը հայ ժողովուրդն է։ Դրսից կարող ենք ակնկալել բարոյականություն, կարող ենք, եւ այդպիսի բազմաթիվ դեպքեր կան։ Եթե ոչ քաղաքական կառույցներից, ցավոք, ապա ձեր մատնանշած միջազգային իրավապաշտպան կրոնական կառույցներից, առանձին լրագրողներից եւ առանձին եվրոդեպուտատներից, որոնք անգամ այս դահլիճում բարձրաձայնում էին Հայաստանում տիրող խայտառակ վիճակի մասին։ Եթե խոսում ենք կոնկրետ Եվրոպայի խորհրդի մասին, ապա եկեք արձանագրենք, որ Եվրոպայի խորհուրդ այսօր դարձել է յուրահատուկ լանդրոմատ Նիկոլ Փաշինյանի համար, որը փորձում է Նիկոլի վրայից մաքրել բոլոր տեսակի մեղքերը։ Այդ լանդրոմատը, այդ իմիջի լվացման գործընթացը Եվրոպայի խորհուրդը անում է բացահայտ կոռումպացված ձևով, բոլոր ավտոկրատներին Եվրոպայի խորհրդից իբր հեռացրել են, չէ՞։ Բելառուսը չկա իրենց դիտարկմամբ, Ռուսաստանը չկա, Ադրբեջանի պատվիրակության բաները առկախված են։ Այդ մենակ Նիկոլն է մնացել, հա։ Այսինքն ավտոկրատներին բոլորին պատժել են իրանց գիտակցմամբ, բայց Նիկոլին չեն պատժում։ Այստեղ հարցեր ա չի առաջանում։ Եվ այդ հարցերը ունեն շատ հստակ պատասխան։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանում իշխանությունն է, դեռ ցավոք, ավաղ, ամոթ, բայց հայկական իշխանություն չէ։ Ժողովուրդը ինչպես պիտի փոխի այս իրականությունը։ Չհանդուրժելով ամենակարևորը։ Ամենակարևորը տալու, թե մինչև ընտրությունները։ Տեսեք, հիմա մենք եթե խոսենք ընտրությունների մասին, ապա կառաջանան որոշակի տարաձայնություններ այստեղ հավաքված մարդկանց միջև, եւ ես չեմ ուզում հենց այս հարթակը, այս պահը, այստեղ օգտագործել իմ կամ իմ կուսակցության դիրքորոշումները ներկայացնելու համար։ Ես արդեն ասացի, որ մեզ միավորող արժեքները վստահ վստահ եմ, ավելին են, քան մեզ տարանջատող ընթացիկ քաղաքական շահերը։ Երկարատև ժամանակ է, որ այս հարցը բարձրացվում է, գերիների քաղբանտարկյալները, եւ մենք չենք տեսնում առանձնապես, որ փոփոխություններ լինելու են։ Հիմա ինչու եք կարծում, որ ինչ-որ բան կարող է փոխվել, եւ բացի այդ առաջիկայում խոսում է նաեւ, որ ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսը կարող է գալ Հայաստան, եւ դուք էլ էիք նշել, որ սա հարմար առիթ է Այո, միանշանակ։ բարձրացնելու համար, եւ նաեւ երեկ Ֆրանսիայի Ես արդեն ասացի, տեսեք, Հիմա կարծում եք ստեղծվել է այդ հարմար նախապայմանները։ Ես կարծում եմ, որ ձեր մատնանշած երևույթները, որոնք թույլ, բայց պոզիտիվ ազդակ են նաև, դրանք արդյունք են նաև այն բանի, որ հայ ժողովուրդը չի լռել այս ընթացքում, որ մենք չենք լռել ոչ Արցախի հայաթափման մասին, ոչ քաղբանտարկյալների առկայության մասին, ոչ եկեղեցու դեմ իրականացվող արշավի մասին, հա, եւ այդ պուճուր, բայց կարևոր փոփոխությունները հետևանք են նաև այն բանի, որ մենք չենք հանձնվել, եւ այս պայքարը պետքա շարունակել։ Այո, Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահի այցը հրաշալի առիթ է առնվազն Բաքվում նստած մեր հայրենակիցներին ազատելու համար։ Դա շատ լավ առիթ է հաշվի առնելով բազմաթիվ հանգամանքներ, հատկապես փոխնախագահի աշխարհայացքը։ Այդ այցը լավ առիթ է դադարեցնելու կամ առնվազն նվազեցնելու հայ առաքելական եկեղեցու դեմ բռնաճնշումները։ Ես կարող եմ մի բան ձեզ ասել, թող հնչի կարգախոս, բայց ցանկացած գործողություն ծնվում է, եթե դու ինչ-որ մի բանի հավատում ես։ Գործողություն խի ես անում, որովհետև դրել ես նպատակ։ Այդ նպատակը ինչ նպատակ է։ Որովհետև այդ նպատակը դու դրել ես ելնելով քո պատկերացումներից։ Պատկերացումները ձևավորվում են մտքերից եւ արժեքներից։ Հետևաբար գործողությունները բխում են արժեքներից։ Ես ձեզ կարող եմ հավաստիացնել, որ ազատությունը ավելի ուժեղ բան է, քան վախը։ Եվ այս կարգախոսը, որ ազատությունը ավելի ուժեղ է, քան վախը, եւ Նիկոլ Փաշինյանը, որ փորձում է ստեղ երկրում ստեղծել վախի մթնոլորտ, չի կարող հաջողել, որովհետեւ ազատությունը ավելի ուժեղ նարկոտիկ է, ազատությունը ավելի ուժեղ էմոցիա է, ազատությունը ավելի ուժեղ զգացմունք է, եւ ազատությունն է բնորոշ մարդուն, ապրող մարդուն, ոչ թե վախը։ Վախը հավերժ լինել չի կարող, եւ այս պայքարի ակցիաները, որոնք տեղի են ունենում, այո, նաեւ վախը կոտրելու միտում ունեն։ Մենք չենք վախենում։ Շնորհակալ եմ։ Պարոն Աշոտյան, օգտվելով առիթից մեկ հարց էլի եւս։ Քանի որ քննարկվեց պաշտոնյաների պարգևավճար ստանալու Չեմ ուզում խոսեմ, որևէ, տեսեք, խի չեմ ուզում խոսեմ։ Մենք հավաքվել ենք այս առիթով, ես ձեզ շատ շնորհակալ եմ, բոլոր ելույթ ունեցողները խոսել են քաղբանտարկյալների եւ ազատության։ Ես չեմ ուզում այս լրահոսի մեջ ուրիշ թեմաներ մտցնել։ Կարող եմ բազմաթիվ, մի օր ասուլիս կտամ, այլ հարցերին սիրով կպատասխանեմ։ Ինչու մարդկային եղբայրության մրցանակը, այս մրցանակաբաշխությունը, որ երեկ տեղի ունեցավ, շրջանցեց արցախցիների իրավունքները եւ այս ֆոնին նաեւ Բաքվի բանտում գերիները ազատվելու փոխարեն այնտեղ դատավճիռն է նրանց կայանում։ Շատ պարզ է, աշխարհը միայն ցույց է տալիս, որ գնահատում է Հայաստանի ներկայիս քաղաքականությունը։ Իրականում որպես մարդ, ով 15 տարի ի պաշտոնե շփվել է եւ առայսօր շփվում է միջազգային կառույցների հետ, ես ձեզ կարող եմ ասել, մեզ հրապարակավ կարող են շոյել, մրցանակ տալ, գովալ, բայց մեր մեջքի հետևում, մեր հետևից խոսում են։ Ասում են, որ մեր նման անթասիբ պետություն այս պահին չկա։ Ասում են, որ մենք նվեր ենք տարբեր աշխարհաքաղաքական ուժերի։ Եվ բնական է, որ հրապարակավ կարող են շոյել, պարգևատրել, մեծարել, գովալ, բան, բայց հոգու խորքում մեզ չեն հարգում։ Լավագույն դեպքում խղճում են, որ այս վիճակում ենք հայտնվել, որովհետև մենք միակն ենք երկրագնդի բոլոր ժողովուրդներից այս պահին, որ պատրաստ է զիջել սեփական ինքնասիրությունը, պատմական հիշողությունը, իր արժեքները, անգամ կրոնի համար թույլ է տվել երկրի ներսում այս պայքարը եկեղեցու համար, հա։ Մենք միակն ենք ու դա ցավ է, որովհետև ոչ Գազայի արաբներն են այդպես վարվում, ոչ սերբերն են այդպես վարվում, ոչ մի տենց պետություն, ոչ մի ժողովուրդ չեք գտնի, որի գլխին այս քյալակը բերել են ու ասում են հրաժարվեք, որպեսզի լավ ապրեք։ Սկզբից հրաժարվեցին, ասեցին հրաժարվում ենք Արցախից, որ լավ ապրենք, հետո հրաժարվում ենք Սյունիքից, որ լավ ապրենք, հետո կասում են հրաժարվեք հրաժարվողներից։ Այսինքն իշխանություն ձեռք չենք բերում այսպիսով։ Դե պարզ է, չէ, ձեր հարցի մեջ այնքան դառը հեգնանք կար, չէ, չենք բերում, ոչինչ ձեռք չենք բերում։ Նիկոլ Փաշինյանը ձեռք է բերում մի քանի հնչուն վերնագիր միջազգային մամուլում, մի քանի արձանիկ եւ վերարտադրվելու շանս, բայց Հայաստանում իշխանությունը չպետք է ձևավորվի դրսից, Հայաստանի իշխանությունը պետք է ձևավորվի ներսից եւ դրա կրողը պետք է լինի հայ ժողովուրդը։ Ինչ մեխանիզմով, ընտրություններ, իմպիչմենտ եւ այլն, դա արդեն ժողովուրդը վատ է պահին, կարծում եմ, իր վճռական խոսքը կասի։ Շնորհակալ եմ։